Բարև ձեզ, դուք դիտում եք ժամը Կիրակնօրյան։ Շաբաթվա վերջին երկրի նախագահ հանգուցալուծեց էլեկտրաէներգիայի թանկացման շուրջ իրավիճակը, Սերժ Սարգսյանը ծավալուն ելույթ ունեցավ էներգետիկ անվտանգությանը նվիրված խորհրդակցության ժամանակ և հայտարարեց, որ սակագինը թանկացնելու որոշումն ու հիմնավորումները միանգամայն արդարացված են։ Սակայն հաշվի առնելով կասկածներն ու թերահավատությունը, նախագահը առաջարկել է հրավիրել էներգետիկայի ոլորտում միջազգային ճանաչում ունեցող խորհրդատվական ընկերություն, պարզելու համար, թե ինչքանով էր հիմնավորված սակագնի բարձրացումը և այն չբարձրացնելու դեպքում ինչ վտանգներ կարող են լինել։ Իսկ մինչև աուդիտորական ընկերության եզրակացությունը, Սերժ Սարգսյանը հայտնել է, որ սակագնի բարձրացման ամբողջ բեռը կվերցնի կառավարությունը, այսինքն բաժանորդները կշարունակեն վճարել նախկին սակագնով, իսկ տարբերությունը կվճարի կառավարությունը անվտանգության համար նախատեսված միջոցներից։ Շաքեղ Ղազարյանն է ներկայացնում նախագահի ելույթի առանցքային հատվածները։ Վարչապետ, էկոնոմիկայի, էներգետիկայի տնտեսական ինտեգրման նախարարներ, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ղեկավար, տնտեսական քաղաքականության բոլոր պատասխանատուները Բաղրամյան 26-ում են։ Ինչ քննարկում են, բոլորն են իմանում։ Չնայած աշխատանքային հանդիպումները սովորաբար չեն լուսաբանվում, բայց նախագահ Սարգսյանը բացառություն է անում, թեման հրատապ է՝ էներգետիկա բողոքի ակցիա։ Սա կարևոր է այսօր, որպեսզի մարդիկ տեսնեն, թե վերջին ամիսների ընթացքում այսպես ինտենսիվորեն ընթացող մեր քննարկումներն ինչ ուղղությամբ են գնում, որտեղից ենք սկսել, որտեղ ենք հիմա և ուր ենք ուզում հասնել։ Այն ինչի մասին հիմա կխոսի նախագահը, պատրաստ էր ակտիվիստների հետ հանդիպման էլ ասել, հանդիպումը չկայացավ, ակտիվիստները բանակցող խումբ չստեղծեցին, բողոքի ակցիայի վերաբերյալ Սերժ Սարգսյանի մոտեցումն էլ չփոխվեց, հորդորները նույնպես։ Խոսելու, բողոքելու, բարձրաձայնելու իրավունքի իրականացման ընթացքում զերծ մնալ անօրինականություններից և ի վերջո հրաժարվել մայրաքաղաքի կենտրոնը առավել ծանրաբեռնելու քայլերից։ Ամենահետաքրքիր մասին նախագահը մի անգամից չանցավ, նա հիշեցրեց, որ ոչ ժողովրդավարության ուղին է հեշտ, ոչ էլ քաղաքացիական հասարակություն կառուցելը, հիշատակեց այն ուժերը, որոնք Սերժ Սարգսյանի ձևակերպմամբ խաղաղ հավաքը մարտադաշտի վերածելու ու այդտեղ զորավար դառնալու առիթը պայծ չեն թողնում, ուշեշտեց, թե ինչպես են այդպիսիների հետ վարվում իրավապահները։ Խիստ ընդհանուր առմամբ վերջին շաբաթվա զարգացումներին հետևող նախագահը Հայաստանը համեմատում է ուսումնական կենտրոնի հետ դրական իմաստով։ Համալսարան, որտեղ մեր քաղաքացիներն ու իրավապահները, լրագրողներն ու պատգամավորները, մտավորականներն ու օտարերկրացիները սովորեցնում էին իրար ու սովորում էին իրարից, լսում էին իրար, անգամ խնդրի հանդեպ անհանդուրժողականությամբ ափեապ լցված հանդուրժում էին միմյանց, լսում էին այնպես, ինչպես աշխարհի քիչ անկյուններում իրար լսել գիտեն։ Այս օրերին մենք հիացնում ենք բոլորին մեր պատասխանատվությամբ և ակտիվությամբ։ Ստեղծված վիճակը նախագահը նկարագրեց բժշկական տերմիներով։ Բողոքի մասնակից երիտասարդներին բնորոշելու համար նախագահն ընտրում է խոհեմություն և իմաստություն բառերը։ Ընդգծելով, այդ հատկանիշներ ունեցող սերունդը պետք է վաղվա օրվա մասին էլ մտածի։ Կենսական օրգանները սնող երակները չեն կտրում միայն նրա համար, որ դրանք ախտահարված են, փրկում են բուժելով։ Եվ այս նախաձեռնության մեջ մեզ համար դժվար օրերում ու սոցիալական բարդ իրավիճակում մենք միայնակ չենք։ Վերջին տարիների ինտեգրացիոն գործընթացները նոր հնարավորություններ են բացել մեր երկրի համար։ Վարչապետի գլխավորությամբ մեր պատասխանատուները ակտիվ աշխատում են Եվրասիական տնտեսական միության մասնագիտացված կառույցների հետ, որպեսզի նոր թափ հավաքող այս ինստիտուտները իրենց ակտիվ դերակատարմամբ նոր լուծումներ բերեն Հայաստանի էներգետիկ համակարգի և սակագնի օբյեկտիվ բարձրացման սոցիալական բեռը չեզոքացնելու և ժողովրդի ուսերից վերցնելու համար։ Սա գործընթաց է, որ ակտիվորեն իրականացվում է և մեր պատասխանատուները հետևողականորեն աշխատում են մեր գործընկերների հետ։ Հավատում եմ, որ լուծումները չեն ուշանա։ Նախագահը հրապարակում է մշակված քարտեզը, որով առաջ են շարժվելու։ Առաջին քայլը էլցանցերի աուդիտն է։ Մանրամասն ուսումնասիրեն այդ կառույցի գործունեությունը հենց քաղաքացիական հասարակության մասնակցությամբ, թեև այդտեղի խախտումները սակագնի հետ կապ չունեն, բայց Հայաստանին դա չի կարող չմտահոգել։ Մենք որպես պետություն շահութարքի մասով հետաքրված ենք ընկերության շահույթի մեծությամբ։ Այս առումով աշխատանքը կարևոր է ոչ միայն ռուսական կողմի համար, այլև Հայաստանի համար։ Բայց սա խնդրի մի կողմն է միայն,
եւ չի առնչվում սա կագնին։ Հիմա նախագահի դիրքորոշումը հոսանքի թանկացման վերաբերյալ, նախագահը դա արդարացված է համարում։ Գինը չբարձրացնեն, ամբողջ էներգետիկ համակարգը կվտանգվի դոմինոյի էֆեկտով։ Այդպիսի օրինակները քիչ չեն։ Նախագահ Սարգսյանը ընդամենը 2-ը հիշեցրեց՝ Նայրիտի եւ 88-ին ատոմակայանի փակումը, դրանց բացասական հետևանքներով։ Հոսանքի թանկացման գլխավոր պատճառները հայտնի են, բայց Սերժ Սարգսյանի համար վստահության պակասն ակնհայտ է։ Առաջարկում եմ ընտրել աշխարհում էներգետիկայի ոլորտում մեծ փորձ ունեցող եւ մեծ հեղինակություն վայելող որևէ միջազգային խորհրդատվական ընկերություն, եթե հարկ կա, այդ ընտրության ժամանակ ներգրավենք նաեւ բողոքի ակցիայի ակտիվ տղաներից մի քանիսին եւ այդ ընկերությանը հանձնարարենք աուդիտորական ընկերության ներգրավման պատասխանել հետեւյալ հարցերին. 1. Ինչքանով էր հիմնավորված սակագնի բարձրացումը եւ 2. Սակագնի չբարձրացման դեպքում ինչպիսի վտանգներ են սպառնում էներգետիկ համակարգին։ Ինչ անել, մինչև աուդիտի եզրակացությունը կլինի։ Չեղարկելը վտանգավոր է եւ նախագահն առաջարկում է, որ կառավարությունն իր վրա վերցնի թանկացման ամբողջ բեռը։ Մենք ընդհացող ծրագրերին կամ սոցիալական ծախսերին չենք դիպչի, այլ գումարներ կգտնենք անվտանգության հետագա ամրապնդման համար նախատեսվող միջոցներից։ Իհարկե, մեր անվտանգության խնդիրները հեռու են լուծված լինելուց, եւ սա մեղմ ասած, բայց կասկածամտության եւ անվստահության այն մթնոլորտը, որ այսօր կա, ես նույնպես անվտանգության խնդիր եմ համարում եւ շատ կարեւոր խնդիր։ Դա լուծել է պետք։ Իսկ եթե եզրակացությունը հաստատի սակագնի ավելացման հիմնավորվածությունը, ապա այդ պահից սպառողներն առանց որևէ կասկածի հիմքերի կսկսեն վճարել այդ սակագնով։ Նախագահը հայտարարում է նաև, թե ինչ կլինի հակառակ դեպքում, եթե եզրակացությունը հաստատի, որ թանկացումը անհիմն է։ Այդ դեպքում նախ կառավարությունը բաշխիշ ցանցերից հետ կգանձի ավել վճարված գումարը, իսկ թերացած պաշտոնյաները պատասխանատվության կենթարկվեն։ Այդ պայմաններում Սերժ Սարգսյանը չի բացառում այլ ցանցերի սեփականատիրոջ փոփոխությունը։ Այս պայմաններում դեռևս մի քանի ամիս առաջ կառավարության կողմից սկսված աշխատանքը բաշխիշ էլեկտրական ցանցերի սեփականատիրոջ փոփոխության առումով հաստատուն համոզմունք կդառնա, չբացառելով նաև այն պետությանը վերադարձնելու եւ մրցակցային կառավարման անձնելու տարբերակը։ Հետո նախագահը ցուցարարներին հիշեցրեց, սակագնի բարձրացման հարցում Հայաստանում հակադիր կողմեր չկան, մերոնք ձերոնք էլ չկան։ Դա Սերժ Սարգսյանը ոչ միայն անհեթեթ է համարում, այլ նաև վտանգավոր։ Ես ուզում եմ նաև դիմել բողոքի ձայն բարձրացրած մեր երիտասարդներին։ Սիրելիներս, մի վախեցեք նոր պատասխանատվություն վերցնել եւ քայլերի մշակման իրական գործընթացին մասնակից դառնալ, դրանով իսկ նվազեցնելով կասկածամտությունը մեր հասարակության մեջ։ Եկեք լուծենք խնդիրը եւ եկեք այնպես անենք, որ ընթացքում որևէ փորձություն չբերենք մեր գլխին, չափն անցնել որևէ դեպքում չի կարելի։ Ոստիկանությունը ի վիճակի է լուծել ցանկացած խնդիր, բայց դա մեր նպատակը չէ։ Եվ Աստծո սիրուն, հերիք է կաթվածարա անեք քաղաքի կենտրոնը։ Պատասխանատվության բեռը բոլորիս ուսերին գնալով միայն ավելանալու է։ Անցեք ավելի հանգիստ միջոցների, ազատեք Բաղրամյան փողոտան եւ օգնեք լուծումների փուլում եւ դրանց հանդեպ վստահության ամրապնդման հարցերում։ Այն էներգետիկ համակարգը, որ այսօր մենք փորձում ենք զարգացման հիմքերի վրա դնել, բոլորիս համար է, նախ եւ առաջ ձեր սերնդի համար։ Լսեք իմ բարեկամական հորդորը, անպայման լսեք։ Բողոքող երիտասարդները նորից հրավեր ստացան նախագահից հանդիպել, զրուցել, քննարկել։ Գործը շատ է եւ Սերժ Սարգսյանը երիտասարդներին առաջարկում է միասին շարունակելու ավարտել գործընթացը։ Շաքե Ղազարյան, ժամը դրատվական։
Այսպես ՍԱԿԱԳ-ի բարձրացման և կառավարության ընդունած նոր որոշման մասին այսօր խոսելու ենք կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանի հետ։ Բարևս պարոն Հարությունյան, և շնորհակալ եմ Կիրակի չմերժելու մեր հրավերը։ Նախագահ խորհրդակցության սկզբում ասաց, որ կառավարությունը ունի քայլերի մշակված քարտ, ինչ մասն է խոսքը։ Դա բավականին լուրջ ծրագիր է, ռազմավարական ծրագիր, բանն այն է, որ մինչև 2036 թվականը մենք պետք է պլանավորենք ինչպիսի զարգացումների ապրելու մեր էներգետիկ համակարգը։ Ի վերջո առաջիկա 20 տարիներին։ Առաջիկա 20 տարիներին։ Ի վերջո մենք ունենք բավականին շատ մաշված կայաններ, մենք ունենք նաև աջող էլեկտրաէներգիայի օգտագործման տենդենց, և պարզ է, որ այդ պարագայում պետք է ամեն ինչը պլանավորել։ Ամեն ինչը պլանավորել, որովհետև ի վերջո ամեն ինչը հանգում է ՍԱԿԱԳ-ին, և պետք է ընտրել այնպիսի մոդել, որը կնվազեցնի ՍԱԿԱԳ-ինը։ Ես որքան հասկանում եմ, հիմա կառավարությունը միանգամից երկու բաշխի ցանցերի վերաբերյալ երկու հետազոտության է սպասում կամ սկսելու։ Առաջինը դա աուդիտն է, որպեսզի ստուգեն, թե որքանով արդյունավետ է աշխատում կառավարումը բաշխի ցանցերում, և երկրորդը խորհրդատվություն, consulting, այն իմաստով, թե որքանով էր արդարացված գների բարձրացումը։ Ճիշտ ենք հասկացել։ Սկզբունքորեն այո, առաջինը այդքան էլ կապված չէ ՍԱԿԱԳ-ի հետ, սակայն շատ կարևոր է, որպեսզի ընկերությունը լավ կառավարվի, վերջո ռազմավարական ընկերություն է, մեր երկրի կարևորագույն հենասյուներից մեկը, և բնականաբար կառավարությունը շահագրգիռ է, որ այնտեղ ամեն ինչ արվի պատշաճ։ Սակայն նորից եմ կրկնում, կառավարման լավ կամ վատ լինելը ուղղակիորեն չի ազդում ՍԱԿԱԳ-ի վրա։ Իսկ երկրորդը consulting-ը, սրա հիմնական նպատակը հետևյալն է՝ պարզել ինչքանով էր արդարացված ՍԱԿԱԳ-ի ավելացումը, ինչ վտանգներ կարող է պարունակել չավելացնելը, սրանք են այն հիմնական հարցադրումները, որոնք մենք պատրաստում ենք ներկայացնել, սակայն ես չեմ բացառում նաև այն, որ մենք այդ նույն consulting-ին, այդ նույն խորհրդատվական ընկերությանը կդիմենք երրորդ հարցադրմամբ ևս, որպեսզի նրանք վերլուծեն, թե մեր ռազմավարությունը մինչև 2036 թվականը ինչքանով է համապատասխանում ժամանակակից արդի տենդենցներին։ Երբ կսկսվի դա, երբ կավարտվի, սովորաբար որքան է տևում պրակտիկան, որովհետև հիմա մարդը մեծապես կախված է, թե քանի մարդ ներգրաված կլինի, սակայն ամենակարևոր հարցը դա այդ ընկերության ընտրությունն է։ Եվ ես կարծում եմ, ընկերության ընտրությունը պետք է իսկապես հանրային վստահություն ներշնչի։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, գոնե նախնական իմ պատկերացումները հետևյալն են, որ մենք պետք է խոսենք աշխարհի լավագույն 10 ընկերությունների մասին, պետք է խորհրդակցենք և հասարակական ակտիվիստների հետ, և խորհրդարանական ընդդիմության հետ, որպեսզի իրենք հնարավորություն ունենան ընտրելու այդ ցանկից, ենթադրենք 3, 4, 5 ընկերություն, որից հետո անենք մրցույթ, տեսնենք, թե որ ընկերությունը կառաջարկի լավագույն գինը։ Մոտավորապես ձեր պատկերացման ինչ ժամկետների մասին խոսք, օրինակ մինչև օգոստոսի 1-ը կընտրվի ընկերությունը, մինչև հոկտեմբերի 1-ը կլինի եզրակացությունը։ Ես չեմ կարծում, որ եզրակացությունը այդքան արագ կազմվի, ինձ թվում է դա որպես կանոն տևում է իմ գնահատմամբ 3-ից 6 ամիս։ Այսինքն այդ ընթացքում կառավարությունը էլեկտրաէներգիայի ՍԱԿԱԳ-ինը կթողի նույնը քաղաքացիների բոլորի համար, բայց տարբերությունը կվճարի անձամբ։ Այո։ Եվ ամենամեծ դժգոհությունը հետևյալն է, ասում եմ, որ ըստ էության պետբյուջեն մեր բոլորիս ձևավորված գումարներով է, ինչ տարբերություն, թե մենք ենք վճարում անձամբ մեր գումարից, թե վճարում են մեր հարկերից ձևավորված գումարից։ Եկեք քննարկենք երկու հնարավոր տարբերակ։ Տարբերակ առաջին, պարզվի, որ ՍԱԿԱԳ-ինը հիմնավորված չէ։ Այդ դեպքում Հանրապետության նախագահը շատ հստակ նշեց իր խոսքում, որ մենք հետ կգանձենք բաշխիչ ցանցերից այն գումարը, որը ավել վճարվել է։ Այսինքն, եթե ՍԱԿԱԳ-ինը հիմնավորված չէ, ուրեմն պետբյուջեն ի վերջո ոչ մի լումա չի կորցնի։ Եթե ՍԱԿԱԳ-ինը պարզվեց, որ հիմնավորված է, և ՍԱԿԱԳ-ինը չբարձրացնելը կարող է բերել երկրի համար անկանխատեսելի կամ ավելի ճիշտ կանխատեսելի, բայց խիստ վտանգավոր հետևանքների, դա նշանակում է, որ մենք ճիշտ ենք արել, որ փոխհատուցել ենք, որ մենք այդ տարբերությունը վճարել ենք, որպեսզի խուսափենք այդ վտանգավոր զարգացումներից։ Ինչ վտանգավոր զարգացում կարող լինի։ Նայեք, բանն այն է, որ վտանգավոր զարգացումը հետևյալն է։ Եթե համակարգում քիչ գումար, երևի ճիշտ է խոսել մի քիչ էլեկտրաէներգիայի մեր շուկայի կառուցվածքի մասին։ Մենք ունենք 3 տիպի արտադրող կայաններ։ Դա միջուկային կայանն է, ատոմակայանը, դրանք դա հիդրոկայաններն են և ջերմակայանները։ Եվ կարելի ասել, մոտավորապես յուրաքանչյուրը տալիս է մեր սպառման 1/3-ը։ Հիդրոկայանները 1/3-ը, ատոմակայանը 1/3-ը և ջեկերը 1/3-ը։ Գների առումով այս արտադրանքը շատ տարբեր է։ Եթե հեկերի և միջուկայինի, ատոմակայինի արտադրած էլեկտրաէներգիայի գինը իրար գրեթե մոտ է, գրեթե հավասար է,
ապա ջերմակայանների արտադրանքը, որտեղ դա հիմնված է հենց գազի վրա, մոտավորապես 4 անգամ ավելի թանկ է։ Եվ եթե մենք ունենանք համակարգում ավելի քիչ գումար, քան անհրաժեշտ է, որպեսզի այդ սպառման սխեման, այդպիսի արտադրանքի սխեման կյանքի կոչվի, ապա դա կնշանակի, որ մենք ստիպած չենք կարողանալու վճարել ավելի թանկ էներգիայի համար ջերմակայաններին։ Այսինքն կարտադրենք ավելի էժան էներգիայով, դա նշանակում է, որ մենք կարտադրենք մեր պահանջարկի 60%-ը, բայց ամենավտանգավորն այն է, որ ջերմակայանների էներգիան մենք օգտագործում ենք հիմնականում ձմռանը, երբ հեկերը, այսինքն գետերում ջուրը կտրուկ պակասում է, իսկ սպառումը Հայաստանում կտրուկ ավելանում է, որովհետև ցուրտ է եւ մարդիկ օգտագործում են հոսանքը նաեւ տակացման համար։ Եվ կստացվի, որ հատկապես ձմռան ամիսներին, երբ մեր ամենամեծ պահանջարկն է էլեկտրաէներգիայի, մենք ունենանք մեր հույսը կդնենք միայն ատոմակայանի վրա, ունենալով շատ քիչ հեկերից, եւ պատկերացեք, որ մենք չկարողանանք վճարել ջերմակայաններին, որպեսզի նրանք արտադրեն այդ թանկ էլեկտրաէներգիան։ Դա նշանակում է, որ մենք ստիպած ենք անցնելու հովարային անջատումների եւ այլն, եւ դա իհարկե երկրի համար կարող է ունենալ կատաստրոֆիկ արդյունքներ։ Նախագահը իր խոսքում նշեց նաեւ, որ հնարավոր է նաև բաշխիշ էլեկտրական ցանցերի սեփականատիրոջ փոփոխություն ընդվորում կամ նոր սեփականատեր կամ ազգայնացում։ Ինչպես եք որոշելու ի վերջո, սեփականաշնորում եք թե ազգայնացում, то есть վաճառում եք թե ազգայնացնում։ Տեսականորեն երկու տարբերակն էլ բացառել պետք չէ, երկու տարբերակներն էլ ընդունել են, մի կարևոր սկզբունք կա։ Պետությունը երբեք չպետք է անձամբ կառավարի այդ ընկերությունները։ Այսինքն, եթե խոսքը գնա ազգայնացման մասին, եւ մենք հայթայթենք ռեսուրսներ, որպեսզի ազգայնացնենք, միևնույնն է, մենք պետք է օպերատորին, այսինքն կառավարչին ընտրենք ճանաչված միջազգային ընկերություն։ Ցավոք սրտի ունենք շատ տխուր փորձ, երբ երկիրն էր կառավարում այդ ընկերությունը եւ ամեն տարի կուտակում էր 50-ից 100 միլիոն դոլարի պարտք, որը դարձյալ փոխատուցում էր բյուջեից։ Սա ընդթույլատրել է եւ այստեղ իսկապես պետք է գործեն տնտեսական մեխանիզմները։ Վերադառնանք էլի նորից աուդիտին, տեղեկություններ կային, որ նույն KPMG-ն անցած տարի բաշխի ցանցերում անցկացել էր աուդիտ եւ այնտեղ ամեն ինչ նորմալ էր։ Ինչ է փոխվելու այս անգամ։ Խոսքը տարբեր տեսակի աուդիտների մասին է, թե շատ ճիշտ նկատեցիք, այս անգամ կարծում եմ հարցադրումը, որը պետք է ներկայացվի աուդիտին, հետեւյալն է, դա այսպես կոչված պրոցեդուրալ աուդիտը։ Ինչն է սխալ կարգավորված ընկերությունում, որ հնարավորություն է ընձեռում, որպեսի տեղի ունենան չարաշահումներ։ Եվ արդյոք բոլորս այդ լուրերը լսել ենք, վստահաբար նաև մեր ծանոթներից, երբ այսպես ասած հոսանքի մարդը ինչ որ գործարքի մեջ է մտնում անձանց հետ, նվազեցնելով իրենց հաշիվները, գրպանելով գումարների մի մասը եւ այլն, այն նմանատիպ դեպքերը բացառելու համար ինչ քայլեր են անհրաժեշտ, ինչն է սխալ ընկերությունում, որ նման դեպքերը ընդհանրապես հնարավոր են։ Եվ նախագահը իր խոսքում խորհրդակցության ժամանակ խոսվեց այն մասին, որ կան հնարավորություններ եւ ռասիական տնտեսական միության մասնագիտական կառույցների հետ աշխատանքի առումով, ինչ է դա նշանակում։ Ինստիտուցիոնալ կառույցները, այնպիսին ինչպիսին համաշխարհ, ասեմ ինչի համար, որովհետեւ ասվում է, որ ԵԱՏՄ-ի շրջանակում կան ինստիտուտներ, որոնք կարող են ակտիվ դերակատարում ունենալ եւ բերել նոր լուծումներ էներգետիկ համակարգի համար։ Առաջին հերթին նոր լուծումները պետք է վերաբերվեն համակարգի առողջացմանը։ Մեր էներգետիկ շուկան շատ փոքր է եւ տատանումները, օրինակ, մի տարվա սակավաճառությունը էական ազդեցություն է ունենում ընկերության գործունեության վրա։ Եվ բնական է այդ պարագայում օգտվել առևտրային վարկերից, օրինակ, դա կարծում եմ լավագույն լուծումը չէ։ Սա ծանր բեռը նաեւ սպառողի համար։ Ինստիտուցիոնալ լուծումները, դրանք այն երկարաժամկետ վարկերն են առաջին հերթին, որոնք տրամադրվում են որոշակի պայմաններով, պայմաններով, թե ինչը պետք է բարելավի ընկերությունում։ Եվ եթե համաշխարհային բանկը, EBRD-ն, KfW գերմանական բանկը, նրանք բոլորը նմանատիպ վարկեր տրամադրում են, տվյալ դեպքում խոսքը գնում է այն մասին, որ եվրասիական ինստիտուտները եւս պետք է շահագրգիռ լինեն էժան վարկային ռեսուրսներ տրամադրելով ոչ թե պետությանը, այլ հենց ընկերությանը, թույլ տան, որպեսզի ընկերությունը առողջանա։ Ընդհանուր առմամբ դուք արդարացված եք համարում ցուցարարների պահանջը, դուք այսպես ասած կիսում եք նրանց զայրույթը։ Ես կասեի, որ պահանջը կբաժանեի երկու տարբեր խմբերի, երկու տարբեր պահանջների։ Պահանջատերերի մի մասը ընդհանրապես հարցադրում է անում։ Մենք դեմ ենք էլեկտրաէներգիայի թանկացմանը, ասում անկեղծորեն բոլորն են դեմ։ Խոսքը պետք է վերաբերի երևի այն երկրորդ հարցադրմանը, որը շատ ավելի լուրջ հատվածն է բարձրացնում, ասում են, իսկ ինչքանով է հիմնավորված։ Եթե մենք վճարելու ենք գողության դիմաց, եթե մենք վճարելու ենք վատ կառավարման դիմաց, եթե մենք վճարելու ենք սխալների դիմաց, ապա մենք դեմ ենք դրան։
ես ամբողջովին կիսում եմ այս վերջին տեսակետը։ Ես բացարձակապես չեմ կարող համաձայնվել առաջին տեսակետի հետ։ Ի վերջո, եթե ինչ-ինչ պատճառներով դոլար-դրամ հարաբերակցությունը փոխվեց եւ գազը, որը վաճառվում է Հայաստանի Հանրապետությանը դոլարով, թանկացավ դրամային առումով, ապա անխուսափելի է, որ հոսանքը, որը արտադրվում է գազի հիման վրա, թանկանալու է։ Այսինքն կան երևույթներ, որոնք անխուսափելի են։ Այլ խնդիր է, ինչքանով է ճշգրիտ հաշվարկված այս ավելացումը եւ ինչքանով է վստահելի այն պնդումը իշխանության, որ այդ ամենի մեջ չեն հաշվարկված այն չարաշահումները, որ արկա են, այնտեղ չի հաշվարկված վատ կառավարումը եւ այլն։ Ես ամբողջովին դրանում համոզված եմ, բայց դրանում պետք է համոզվի նաեւ հասարակությունը։ Եվ այդ իսկ պատճառով այն խորհրդատվական ընկերությունը, որի մասին մենք խոսում էինք, նրա հիմնական առաքելությունը դա պետք է լինի։ Պարոն Հարությունյան, դուք համարում եք, որ սա այն լավագույն լուծումն է, որ հնարավոր է առաջարկել ակտիվիստներին։ Ես կարծում եմ, սա այն ողջամիտ լուծումն է, որը պետք է առաջարկվի։ Անվստահությունը ամենալուրջ, ամենակայքայող բանն է, որ կարող է լինել մեր երկրում։ Եվ անվստահությունը ունի բազմաթիվ պատճառներ։ Իհարկե խոսքը չի վերաբերում միայն էներգետիկ ոլորտին, եւ բնականաբար կան բազմաթիվ խնդիրներ չլուծված երկրում, որոնք ծնում են այդ անվստահությունը։ Բայց մենք պետք է քայլ առ քայլ գնանք, եւ իշխանությունները պետք է փոխվեն, եւ հասարակությունը պետք է դառնա ավելի տեղեկացված երկրի անցուդարձի մասին։ Այն կարգախոսը, որ մենք ենք տերը մեր երկրին, ենթադրում է ոչ թե լինել միայն պահանջատեր, այլ լինել նաև այդ գործընթացի մասնակից, տիրապետել իրավիճակին, պատկերացնել, թե ինչ ենք մենք պատկերացնում, որն է մեր տեսլականը ապագայի։ Ի վերջո, գաղտնիք չէ, որ բազմաթիվ մեր արտադրող կայանները շատ հին են, եւ դրանց մի մասը շատ շուտով սպառելու է ռեսուրսը։ Ինչ քայլերով են գնալու առաջ, ինչն են զարգացնելու, որտեղ ինչքան եւ ինչ կարող են զարգացնել՝ արևային, հողմային, ջերմակայաններ, նորատոմակայան, այս ամենի վերաբերյալ որոշումը պետք է ընդունված լինի միմիայն իրազեկման հիման վրա։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, այս ցույցը շատ հետաքրքիր էր, այս ակտիվությունը շատ հետաքրքիր էր։ Սա ցույց է տալիս, որ մարդիկ պատրաստ են մտնելու նաև գործընթացների մեջ, լինել տեղեկացված, մասնակից դառնալ որոշումների կայացմանը, եւ սա նաև մեզ համար շատ լուրջ ազդակ է, որպեսզի մենք կարողանանք ներկայացնել այն ամենը, ինչ կատարվում է։ Հարցի շնորհակալ եմ հարցին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանի հետ։ Շարունակում ենք թողարկում այս շաբաթ Եվրախորհրդի խորհրդանական վեաժողովում Ադրբեջանը լիակատար ֆիասկո ապրեց Բաքվից նավթադոլարներով սնվող հայտնի խավիարակերները Ադրբեջանի ժողովրդավարական հաստատությունների մասին զեկույց էին պատրաստել, որը սկսվում էր Լեռնային Ղարաբաղի օկուպացիա արտահայտությամբ հայկական պատվիրակության առաջարկով փոխվել է ձևակերպումը եւ ընդունվել է փաստաթղթի խմբագրված տարբերակը միջազգային քաղաքական հեղինակավոր Եվրահարթակում Ադրբեջանի տապալված նարկներից հետո Բաքվում խոր հիասթափություն, այստեղ այժմ հրապարակ կապ ակնարկում են Եվրախորհրդը լքելու մասին։ Պատմում է Դավիթ Սարգսյանը։ Արտաքին քաղաքական այսպիսի ձախողում Ադրբեջանը չէր սպասում։ Եվրախորհրդում հակահայկական ձևակերպման մերժումը Բաքվին դրդել է մեղավորներ փնտրել։ Մեզ դավաճանել են, արտահայտությունը ամբողջ շաբաթ գերիշխում էր ադրբեջանական մամուլում։ Նույնիսկ կաշառված համազեկուցողները ոչինչ անել չեն կարողացել։ Ահա այսպես սկսվեց Ադրբեջանի պարտությունը Եվրախորհրդի խորհրդարանական վեաժողովում։ Հայտնի խավիարային դիվանագիտության կարկառուն ներկայացուցիչներ Պեդրո Ագրամունտն ու Թադեուշ Իվինսկին պատրաստել էին զեկույց Ադրբեջանի ժողովրդավարական հաստատությունների վերաբերյալ, բայց առաջին իսկ պարբերությունից պարզ էր, որ զեկույցի վերնագիրը բովանդակության հետ կապ չունի։ Այնտեղ ներառված էր Լեռնային Ղարաբաղի օկուպացիա արտահայտությունը։ Զեկույցի հեղինակների տրամաբանությամբ Ադրբեջանի ժողովրդավարական խնդիրների մեղավորները հայերն են։ Because of the armed conflict over Nagorno-Karabakh. Պայքարը սկսվել էր դեռ մոնիթորինգային հանձնաժողովում, որտեղ Լեռնային Ղարաբաղի օկուպացիա արտահայտությունը հաջողվել էր հերացնել զեկույցի տեքստից։ Կրքերը սրվել են նիստերի դահլիճում։ Let me remind that report is Ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել Լեռնային Ղարաբաղի եւ 7 շրջանների գրավումը Հայաստանի կողմից եզրույթի վրա, որը միջազգային որևէ կազմակերպություն նախկինում երբևէ չի օգտագործել։ Եզրույթ, որը Ադրբեջանի նենգափոխված ներկայացման եւ լոբինգի հետևանք է։ Կաշառվածների թիվը չհերիքեց հակահայկական արտահայտությունը փաստաթղթում պահպանելու համար։ Եվրոպացի падգամավորները մեկը մյուսի հետևից պնդում էին, որ մարդու իրավունքների խնդիրը զեկույցում խառնված է աշխարհակաղակական հարցերի հետ, ինչն անթույլատրելի է։ Ադրբեջանցի падգամավորի տրամաբանությունը ոչ ոք այդպես էլ չհասկացավ։
Ադրբեջանում մարդու իրավունքների եւ ժողովրդավարության զարգացման հարցերը կապված են Լեռնային Ղարաբաղի օկուպացիայի հետ, քանի որ կան փախստականներ։ Դրա համար մենք դեմ ենք զեկույցի տեքստի փոփոխությանը։ Բայց տեքստը միևնույնն է փոխվեց, հայկական պատվիրակության առաջարկություններն ի վերջո ընդունվեցին, զեկույցից հեռացվեց ադրբեջանական ձևակերպումը։ Փաստաթուղթն ընդունվեց առանց դրա եւ ադրբեջանում մարդու իրավունքների վերաբերյալ չափազանց կոշտ քննադատություններով։ Ադրբեջանական պատվիրակությունը նույնիսկ այդ ուղությամբ ոչինչ չձեռնարկեց։ Բոլոր ուժերը կենտրոնացրել էր հակահայկական արտահայտության վրա, նրանց պահվածքը եվրոպացիներին հոգնեցրեց։ Ակնհայտ է դառնում, որ ադրբեջանական նավթադոլարների օգտագործումը սրտխառնոց է սկսել առաջացնել։ Ժամանակն է, որ Ադրբեջանը նավթախավիարային իր վիրտուալ աշխարհից վերադառնա իրական իրավիճակին։ Ադրբեջանում իրենց ձախողումը կապել են եվրոպական արժեքների անկման հետ, քանի որ դրանք չեն պաշտպանում ադրբեջանական տեսակետը։ Բաքուն պաշտոնապես հայտարարել է, որ մտադիր է դուրս գալ Եվրախորհրդից։ Կաշառքներն այլևս չեն աշխատում, մնալը անիմաստ է։ Դավիթ Սարգսյան, Ժամը լրատվական։ Հայաստանի ռազմաօդային ուժերը հունիսի 26-ին նշել են իրենց մասնագիտական տոնը, խորհրդային հարուստ հիմքով եւ 23 տարի առաջ ձևավորված հայկական ռազմական ավիացիան լուրջ փորձությունների միջով է անցել Արցախյան գոյամարտի երկնքում ամրագրելով իր նոր կենսագրության առաջին հաղթանակները։ Այսօր մեր օդուժը ավելի վստահ է համալրված նոր սպառազինությամբ։ Հայ օդաչուների պրոֆեսիոնալիզմում համոզվել է մեր թղթակիցը Գրումիում տեղակայված ավիացիոն զորամասում, շնորհավորանքի խոսքեր ցամաքում եւ վարպետության դասեր երկնքում, պատմում է Նազարե Էլբակյանը։ MiG-24, MiG-7L39, Su-25 Հանրապետության տարբեր զորամասերից բերված ավիացիոն տեխնիկան հենց այստեղ ավիացիոն նորոգման ձեռնարկությունում է մասնակի կամ կապիտալ նորոգվում։ Համապատասխան փուլերից ու փորձնական թռիչքներից հետո տեխնիկան հանձնվում է տվյալ զորամասին։ Պայստամասերի բացակայություններ են եղել, դժվարություններ են եղել, բայց կամաց-կամաց արդեն կատարելագործվելով սովորել ենք Ռուսաստանի Դաշնությունում նաև։ Ավիացիոն ցանկացած տեխնիկա ունի ժամային ու օրացուցային ռեսուրսը, որը սպառելուց հետո ինքնաթիռները պարբերաբար հայտնվում են այստեղ։ Աշխատակազմի 90%-ը Արմենախամբերյանցի անվան ռազմական ինստիտուտի շրջանավարտներն են։ Հիմա կատարվում է 12 ժամային ռեգլամենտային աշխատանքներ, տվյալ դեպքում քանդել ենք ասնամնոյ ապորաները, ընդհանուր ապորաները, շասիները, որպեսզի այստեղ այս յուղը պետքա փոխենք, որպեսի բանը վայրեշքի ժամանակ խնդիրներ չառաջանան։ Թռիչքներն իրականացվում են մի քանի մետր հեռավորության վրա, թռիչքուղին ազատ է, ինքնաթիռներն ու օդաչուները կազմ ու պատրաստ։ Սու-25-ն է նախատեսված է առաջնային գծում ցամաքային զորքերին անմիջական օգնություն ցուցաբերելու համար։ Իր դասի մեջ սա լավագույններից մեկն է համարվում, ամբողջ աշխարհում ուժեղագույններից է, ռոպեններ անց փորձարկելու ենք սրա ուժը։ Ըստ գրաֆիկի իրականացվող բարձնարկներով թռիչքները վարժանք են, որ պատերազմական գործողությունների ժամանակ կարողանան կատարել նաև մարտական խնդիրները։ Ըստ մասնագետների, երիտասարդ ու խոստումնալից օդաչուների պակաս չկա։ Իրականացրեցին թռիչք երիտասարդ օդաչուների հետ ստուգողական թռիչք, որին պատրաստվել էին բավականին բարձր մակարդակով, արդյունքները գոհացուցիչ են։ Հերթական թռիչքը նախապատրաստում ենք մեկ այլ օդաչուի հետ ստուգողական թռիչքի, կարծում եմ, որ ամեն ինչ կընթանա մնական հունով։ Խաղաղ թռիչք կապույտ երկնքում, նրանք ովքեր երկրի վրա են ու նրանք ովքեր երկնքում են, ունեն մեկ ցանկություն, որ ինքնաթիռներն օդ բարձրանան միայն ստուգողական ու փորձնական թռիչքներով։ Նազիր Էլբակյան, Արթուր Մարկարյան, Ժամ լրատվական։ Սակիրակ նորյա ժամն է, շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։